Յուրաքանչյուր ոք անկախ ազգությունից, ռասայից, սեռից, լեզվից, դավանանքից, տարիքից, առողջական վիճակից, քաղաքական կամ այլ հայացքներից, սոցիալական ծագումից, գույքային կամ այլ ազգությունից Հայաստանի Հանրապետությունում ունի բժշկական օգնություն եւ սպասարկում ստանալու իրավունք։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի բժշկական օգնություն եւ սպասարկում ստանալ անվճար կամ արտոնյալ պայմաններով պետության կողմից երաշխավորված առողջապահական նպատակային ծրագրերի շրջանակներում։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի նշված ծրագրերի շրջանակներից դուրս բժշկական օգնություն եւ սպասարկում ստանալ բժշկական ապահովագրական հատուցումների, անձնական վճարումների, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության օրենսությամբ սահմանված այլ աղբյուրների հաշվին։ Այլ պետություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բժշկական օգնությունը եւ սպասարկումը իրականացվում է տվյալ պետության օրենսդրության, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի համաձայն։ Մարդու համաձայնությունը բժշկական միջամտության համար անհրաժեշտ պայման է, բացի օրենքով նախատեսված դեպքերից։ Բուժողի կամ բուժվողի պահանջով համաձայնությունը կարող է լինել նաև գրավոր։ 18 տարին չլրացած կամ օրենքով սահմանված կարգով անգործունակ ճանաչված հիվանդին, ինչպես նաև այն դեպքերում, երբ հիվանդի առողջական վիճակը թույլ չի տալիս արտահայտել իր կամքը, բժշկական միջամտության համաձայնությունը տալիս է նրա օրինական ներկայացուցիչը։ Օրինական ներկայացուցիչի բացակայության դեպքում, եթե բժշկական միջամտությունը հետաձգման ենթակա չէ, բժշկական միջամտության վերաբերյալ որոշումը ելնելով հիվանդի շահերից կայացվում է բժշկական խորհրդակցության կոնսիլիումի, իսկ դրա անհնարինության դեպքում բժշկի կողմից։